Հայաստանում սպասվող վայրի վերումների, մոտալուտ տարածքային կորուստների, թշնամու թիրախ դարձած նոր բնակավայրերի և հատուկ նշանակության օբյեկտների սպառնացող վտանգների, համատարած ամենաթողության, առաջիկայում սպասվող լայնամասշտաբ ռազմական գործողությունների վերսկսման, սահմանով մեկ կուտակված ահռելի սպառազինության պայթյունի, և թե ինչ ճնշումների ներքո և ինչ են խոստովանել Բաքվի գերության մեջ գտնվող ռազմաքաղաքական էլիտան անոսավորված հարցազրույցներում, բացառիկ կանխատեսումներ ներկայացրել հայտնի էքստրասեն Սոսե Բաբանը, նախ անդրադառնալով այս օրին առկա պայթունավտանգ իրավիճակին։ Հարցը շատ տեղին էր, ու ես հենց մտահոգված էի, այդ հարցի պատասխանով եմ եկել։ Շատ շուտ 2 տարի առաջ ես մի քանի տաղավարներում ձեր և մի քանի տաղավարներում հնչեցրել եմ, որ երասխի կողմով ահավոր զենք զինամթերք, տարբեր մարտաչափի հրետանիներ, մասսայական ոչնչացման, տարածքի ոչնչացման, մարդկանց ոչնչացման զենքեր են տեղակայելու, որը սպառնալիք է առաջացնում մեր հայ ազգին։ Ցանկացած ոք, ես էքստրասենս լինելով ժամանակին զգուշացրել եմ, որ կուտակումները հենց այնպես չի արվում, կուտակումները անում են հանուն ինչ-որ վատ արարքների, պատերազմների, գրավելու, վանդալիզմ կատարելու, այդ միտումով Ադրբեջանի մեր թշնամին պայքարում, որ մտնի համատնի, հիշում եք, երբ որ ես ասել էի Շահումյանը նկարագրում էի, նույն ձեռագիրը նկարագրում էի Արցախի համար, հիմա հերթը ասել է Հայաստանի տարածքների համար։ Մենք ընտրել ենք այնպիսի ղեկավար, որ ինքը համարվում է, ոնց մենք ասում ենք, համարվում է Հայաստանի գերագույն մարմինը, հրամանատարը, գերագույն հրամանատարը հանդիսանում, մենք պետք է շատ փափուկ բարձ դնենք մեր գլխների տակ և զգանք, որ ունենք ինքնապաշտպանվող անձնավորություն, ինքը հայրենապաշտ անձնավորություն է, և մենք հանգիստ բարձը կդնենք, որովհետև իր անելիքները ինքը գիտի։ Բայց ցավոք սրտի այսօր մենք անակնկալների ենք ենթարկում, լսում ենք Ալիևի, չգիտեմ ինչ, հոխորտուն ճառերը, թե մենք գնում ենք առաջ, ժամանակ է, ոնց որ ավազի ժամացույց է դեմ տվել մեր ղեկավարությանը, և ժամանակ առ ժամանակ ասում է, որ ժամանակը գնաց, անկլամները ինչ ենք անում, մենք այսքան ժամանակի մեջ տեղավորվի անկլավներին վերա 4 գյուղերը Տավուշի շրջանի առայժմ, 7-8 գյուղերը բանի օրակարգի մեջ, այս առաջիկայում 4 գյուղեր պետք է մենք ինքնակամ հանձնենք։ Այստեղ մի բանաձևը մեր մեջ պտտվում, հայազգի մեջ, դե լավ, մենք տանք էլի, բա մեր զոհեր ունենանք, այդ բանաձևը ոնց որ թյորեմ է դարձել ժողովրդի մեջ, ապացուցել ենք արդեն, որ պետք է տանք, ապացուցված վերջացածը, որպիսի զոհեր չունենանք, բայց ոնց կարելի է թուրքի առաջ պետք է դու իրա թրի տակով չանցնես, պետք է հարգելի ղեկավար, պետք է միշտ քո թրից մի քիչ վախենան, գոնե վախենալու ինչ-որ միտում առաջանա մեր թշնամու նկատմամբ։ Ես այն սերնդի ներկայացուցիչն եմ, որ տեսել եմ պատերազմները, երկրաշարժի սկսված, արհավիրքը նկատի ունեմ, 90 թվականների պատերազմը, այսօրվա պատերազմը, անցել եմ տեղ գյուղում, ես անցել եմ այդ գրադների հոսքի տակով ու վազել ենք, պատսպարվենք մի տեղ, որովհետև այնքան հանգիստ ենք վազել, գիտենք, կողքերքս նայել եմ, տեսել եմ ինչպիսի հերոս տղաներ են մեր երկիրը պաշտպանում, ես ներքուս գիտեի, որ մենք հաղթելու ենք, թող իրանք վնասեն մեր տարածքները, մեր արոտավայրերը, մեր բնակավայրերը, բայց այնքան պայքարի ալիք կար, որ այդ պայքարի ալիքը քեզ հանգստացնում է, եկեք, տեսեք ինչ օր եք ընկնելու, հիմա էլ են այդպես, բայց այսօր, որ մեր ղեկավարը չի հիմնվում, այդ ցասումը
ժողովրդի ցասումը արդեն այնքան է բարձրացել բոլոր ոլորտներով, ներքին խոհանոցում այնպիսի հարցեր են քննարկում պատերազմող երկրում, որ մենք գիտենք այս պահին թիկունքից այնպիսի հարված ենք մենք ստանալու, անակնկալի են գալու։ Մեզ այս դեպքում պետք է կոսմետիկ վերանորոգումներ, պետք է այս պահին ճանապարհներ, պետք է շենքերի կառուցումներ, դրանք բոլոր պետք է մղեր երկրորդային պլան։ Մի շարք անգամ ասել եմ, լավ ղեկավարը պետք է լավ շախմատ խաղալ իմանա, որ իմանա շախմատին, երբ այդ տվյալ թշնամուն մատանում։ Ուրեմն պետք է մի շախմատի քայլեր ունենա մեր ղեկավարը, որ կարողանա համապատասխան հաղթանակի քայլը տեսնի, բայց ցավոք սրտի չունենք։ Ես դեռ ծնված չեմ եղել, որ 1900 իշքան հիշում եմ 54 թվականի Հագայի կոնֆերանսում 4-րդ բանաձև են ընդունել, որ պատերազմների ժամանակ ինչպիսի արհավիրքներ որ լինի, տվյալ երկրի մշակութային գանձարանը չվերացնել, պետք է պահպանվի, վերացնողին պետք է ամբողջ աշխարհը կանգնի, քանի որ այդ օրենք արդեն ընդունվել է մինչև առայսօր, վերացնողին համապատասխան թիրախի տակ են դնում, վերացնում են հենց իրա պատմամշակութային օջախները, այդ օրենքը գործում է, բայց մենք երբևէ այդպիսի հրահանգ չենք տվել Ալիևին, Ալիևը ով էր 92 թվականի, ես կենթանի վկա տեսել եմ, նենգու վախկոտ էր, խարդախ, հայատյաց, մարդատյաց, բռնակալ, այդպիսի անձնավորություն է, որ ուզում է վերջին հային վերացնի ու տիրի ամբողջ Հայաստան աշխարհին, բա մենք իմանալով, որ մեր դեմի թշնամին այսպիսին է և ամբողջ հիմա Հայաստանն է իրանովանում, ինչու մեր ղեկավարը չի ասում, ժողովուրդ ջան, ավելի ծանր ամպեր են կախվել մեր վրա, Սյունիքն է, բոլոր տեղերից, Ջերմուկից, հենց ամբողջ Ջերմուկի սահմաններով, հատում է միջև Երասխով, իրանք ծրակարտեզ են կազմել, որ ինչ տերիտորիայով, քանի կիլոմետր տերիտորիայով մենք կտրելու ենք եւ Հայաստանը կտրելու ենք Ադրբեջանի կազմի մեջ դնենք։ Դες ինչքան վտանգ ամ են սպասում, այսօր այցելում է մեր հարգելի վարչապետը, այցելում է տարբեր գյուղեր եւ ասում է ժողովուրդ ջան, ո՞նց է դպրոցը, ո՞նց է, ես եթե այնտեղ լինեի, կասեի հարգելի վարչապետ, դուք խոսք եք տվել, մենք քեզ բերել ենք, որ մեր երկիրը պաշտպանես, մեզ ոչ մի դարդ ու ցավ չունենք, դու մարդկանց մեջ խոստուր 100%-ով, ասա, դուք ինքնապաշտպանված եք, թե ուղղակի ժողովրդի աչքերին թոզ եք փչում։ Այդիկին սոսե, դուք նշեցիք, շատ ճիշտ դիտարկում արեցիք, որ վարչապետը շրջում է գյուղերով եւ տարբեր խնդիրներ է բարձրացնում, որոնք այսօր իսկապես երկրորդական պետք է համարել, որովհետեւ առաջնայինը պետությունն է, պետական անվտանգությունը, սակայն ինչով է պայմանավորված, որ ոչ միայն իշխանություն ներկայացնողները, այլ նաեւ հասարակ ժողովրդին եւս ըստ էության չի հուզում, թե չէ սպասում բաղը, այ անընդհատ խոսում ենք, դուք հայտի մարդիկ բարձրաձայնում են, որ վտանգը արկախված է, սակայն հասարակության համար շատ ավելի գովելի օրինակ, չգիտեմ, 1000 դրամով աշխատավարձի բարձրացումը, քան պետականությունը պահպանելը։ Ինչն է պատճառը, որ պահին մենք կորցրեցինք այդ պայքարի ոգին, որից որ ըստ էության օգտվեց Բարբարոս Ալիևը։ Բարբարոս Ալիևը օգտվեց, նա զգաց, որ Փաշինյանը ինչ առաջարկ տալիս է շատ հանգիստ կատարում է, շուրնուխի ճանապարհը, միջպետական ճանապարհը, ասեց, մտավ, բարձունքները նշեց, մտավ, ինչ ձերքը դրել է, գրել, որ այս հարցը այսքան ժամանակում պետք է լուծվի, արեց, իրանց ներքին խոհանոցում ինքը ենթարկված է Ալիևին, ավելի շատ Թուրքիային, Թուրքիան Ալիևը ով է, Ալիևն է հոխորտում է մեզ Թուրքիայով, գոնե ինքը Փաշինյան, ժողովրդը հավատում է նրա համար, որ մտնում է ժողովրդի մեջ, բարև ձեզ, լավ եք, սիրում եմ ձեզ, ողջունում եմ ձեզ, խոնարհում եմ ձեր առաջ, մարդիկ կա, ահոր ամեն մի
մակարդակ չէ, որ հասկանում է երկրի իրավիճակը ոնց է, այն մակարդակը, որ չի հասկանում, մենք էլ իրանց պատճառով անհետանում ենք ու կորում ենք, անհետանում ենք, իրանք հավատում են, որ լավ անելու, իսկ մենք հավատում ենք, որ արդեն եկելը Հայաստանի վերջը, ազգը կործանվում է, պետականությունը կործնում ենք, դրոշը կործնում ենք, վաղը չգիտենք ինչ անելու, ես մեջբերեմ, այսօր մենք Ռուսաստանի զորքը Զվարթոց օդանավակայանից դուրս ենք անում, բայց հետևանքների մասին, որ ասում եմ, շախմատ խաղա, դու ինչ ես մարտահրավեր նետում դեպի Ռուսաստան, այնքան փոքր մարդ ես Ռուսաստանի առաջ, Եվրոպան, Ամերիկան ոչ ոք մեզ այնպես չի օգնելու, ինչպես ժողովուրդը այս պահին նեղ դրությամբ կարող են փախնել իրանց վարկերը մուծելու համար, Ռուսաստանում մի փոքր հացի ճար անեն, ժողովրդի լեզով ասեմ, ու հետ վերադարձի ճանապարհ ունենան. Ես ռուսամետ չեմ, բայց հանգամանքները ստիպում է, որ դու մեծ քայլեր մի արա, կամ թողեք մի կողմ, սխալ է, Ռուսաստանի հետ հարաբերություններ սրելը բավականին սխալ է, սխալ է նրա համար, որովհետև դու չես քայլեր չես անում, կամաց, մենք պետք է հասնենք դրան, կամ այսօրվա իրավիճակը, ժողովրդի ուղևարձի թանկացումը, դեղատոմսը պետք է էլեկտրոնային դեղատոմսը, դրանք քայլեր են, որ մտածի, եթե ես ժողովրդին հանկարծակի եմ բերում, վաղը դուք բերում եք խանութների կողոպուտ, մարդիկ ցասումը բարձրանալու է, ճշմամտ մեջ հիվանդը մեռնում է, բարեկամը հարազատը վազելու է, դեղատոնը ջարդի, իր համապատասխան դեղը վերցնի ու գնա իր հիվանդին փրկի։ Ես ինչեր եք անում, ախր մենք դեռ Եվրոպա չենք, Եվրոպան 100 տարի է այսպես, մենք միանգամից ցատկում ենք ծովը ու ասում ենք լողանալ գիտենք, գիտենք թե ծովը ծնկներիս է, մտնում ենք ու լողալ չգիտենք, խորտակվում ենք։ Ես ինչ էր կատարում մեր ղեկավարությունը, ուղղակի ապշեցուցիչ է, հետո որ ասեն դեղատների ապակիները ջարդեցին, չգիտեմ, մեծ սիթիները, սասը, բանը, մեծ խանութները ջարդուփշուր արեցին, ժողովրդին արմատները գալիս է ձեզանից, որ ժողովրդին կտրում եք, կամ փաթեթը 800 ռուբլի պետք է փաթեթը մեկ ամսվա համար տանան, ես թոշակառու եմ, չեմ էլ օգտագործում, տնից դուրս էլ չեմ գալիս, եթե մի անգամ մտնեմ տրանսպորտ, հանկարծ այդ փաթեթը ես չունեցա, 900 դրամ պետք է փող վճարեմ, ես ինչ էր են անում։ Ըստ էության այն քայլեր, այն գործողությունները, որոնք դուք նշեցիք, իշխանությունները շատ լավ հասկանում են, որ այդ գործողությունների արդյունքում հասարակության ցասումը էլ ավելի է բարձրանալու, այսինքն նրանք դիտավորյալ են գնում այդ քայլերին։ Ես արդեն եզրահանգում եմ, որ դիտավորյալ են աստում մեզ զբաղեցնելու համար, այնպեսի հարցեր են առաջ կայում, մեզ շեղում են, ամեն մի հարցը ժողովրդին շեղում են, որ ժողովուրդը նորից այն թմբիրի մեջ քնեն, հետո արտանան, տեսնեն, վայ, չկա, իրաց կողքի գյուղը ապրում էին, կամ եվրոդիտորները գալիս են, գնում են գյուղերը, Ալիևի պատվերը կատարում ու տվյալ գյուղում, որ պիտի տա անկլավները, ովքեր են եվրոդիտորները, որ քանի մարդը ապրել է ցիշտ թվին, ինչքան որ զեկուցի Ալիևի եւ Ալիևն էլ ասի, դե տեսակ, եվրոդիտորները հարցում են կատարել, սուսուփուստուր։ Ինքը ՅՈՒՆԵՍԿՕ-ին դիմում է, որ մեր մուսուլմանական ազգը, որ ապրել է Հայաստանում, Հայաստանը լրի վերացրել է մեր մշակույթը, սուտ հաղորդում է ՅՈՒՆԵՍԿՕ-ին, բայց մեր Արցախում, որ հիմնահատակ լրի վերացնում են, միշտ Ալիևը առաջ է ընկնում, բանը Փաշինյանը ասում է ճիշտ է, ոնց կարելի է մեր պատմամշակութային հիմքերը խարխալվեց, ինչ եք մտածում, ինչքան կարելի է սպասել, ես կին տեղով այնպես երկիր կղեկավարեմ, այնպես կպահեմ, որ բոլորը գողը շնորհակալ կլնեն, ոչ չգիտեմ սննդովա, ոչ բանա, զենք, ես կա 5 տարի եկելա, պետք է այնքան զենք առնել, զենք ունեցել ենք մենք, չգիտեմ քանի միլիոն միավոր, մենք զենք զինատեխնիկա, ինչի պարադի ժամանակ, իրանց շքերթի ժամանակ Ալիևը ցույց է տալիս, որտես ինչքան ենք Արցախից բռնագրավել, ես բացվելու է, ոչ մի բան փակ չի մնում, մարդ կա, նստում է,
Ում սալի նստում է նրա հորովելն է երգում։ Մարդ կասում է, լավ, ժամանակները կփոխվի, այս մեկը կգա, որ այս մեկը գա, մի քիչ բաժին պահեմ է մեկի համար, թո մի քիչ փաղակշեմ, ախր ոչ մի բան մենք չենք ունենալու, ամեն ինչ են կորցնում, եթե այս մտածողությամբ մենք գնանք, մենք պետականություն են կորցնելու, այդ դուք նստելու տեղ չեք ունենալու։ Ես նույնիսկ հանդիպել եմ այնպիսի մարդկանց, բարձրաստիճան մարդկանց, որ ասում են, տեսեք Ռուսաստանը ինչ արեց, այ խելոք, Ռուսաստանը ինչ արեց, երբ որ նոյեմբերի 9-ին արձանագրվել է արդեն, հանդիսանում է, Արցախը հանդիսանում է Ադրբեջանի կազմի մեջ, հո Ռուսաստանը չի գրել, գնացել այդ փաստաթուղթը, իսկ լոգիկան հասկացեք էլի, ղեկավարը, միշտ ղեկավարն է անում, ղեկավարն է, ինչ չեն կանչում, ձեր չեն կանչում, մյուսին չեն կանչում, ուրիշ պետության մարդու չեն կանչում, ով ստորագրեց երկրի պատասխանատու ստորագրումը, ու մենք կորցնում ենք, ստորագրումը վերցնում ենք, հիմա Ալիևը ստորագրում է ու վերցնում է, մենք ստորագրում ենք, կորցնում ենք, ինչքան կարելի է կորցնել, այնքան բան ունեմ ասելու, այնքան եմ ուզում իրար վրա տալ, հոգիս լսված, փոթորիկ, գնում եմ հայրենիք, հենց այսօր գնում եմ իմ Գորիսն եմ ուզում գնամ, մի հատ լավ շրջեմ, էներգետիկան զգամ լեռների, Սյունիքի լեռները խոսում են, գնամ մի քիչ խոսամ ու հետ գամ, այ այդպես պիտի յուրաքանչյուր ոք մտածի վաղը կորցնելուց հետո ուր եմ լինելու։ Արցախը ինչ է, ասում եք հանգիստ տեղ եք, լավ ալնել, ուր է, մի տարի սողամահ եղան, սողամահ լինելուց հետո ինչ վիճակ, հերթը մերն է, հերթը մերն է, նույն ձեռագրով Ալիևը շարունակում է իր ճանապարհը, ըմբոստացած, չգիտես, մի օրինակով կարամ ես ավարտեմ, և ես բանից հանրապետությունից դուրս էի, և հանգիստ Սովափնյա տեղ էի, հանգիստ մի քանի օր ասի գնամ հանգստանա, մարդուն և ուրախանալ ապետ, և հանգիստ ապետ, և ամեն ինչ պետքա, որպիսի կարողանա ուղեղը սթափի և հանգստանա, ուրեմն տեսա, որ տղաներ երիտասարդություն է, ծովի մեջ մեր բերդ պարը ոնց հա, 10 տղա ծովում պպզեցին, 10 հոգիր ուսերին կանգնեցին, ու կանգնեցին, մենք հել մոտիկ էինք, գորում էին, ուրա բակու, վայ ես էտ ինչքան հանգստացա, լրիվ ծովը լացվեց, որ ինչի պետք է մենք, իրոք մենք թուրք աղջիկներին կաճիներ էինք ասում, թուրք տղաներին գյադաներ էինք ասում, գյադա, այ սրանքով են, հիմա հակառակն է, իրանք ոնց են, ինչու մենք յուրաքանչյուր տեղ գնալուց ադրբեջանցի տեսնենք այսպես նվաստացած, գլուխը իջացնենք և իբրև չենք էլ տեսնում գլխի կոր անց, ինչու մեզ հասցրեցի սրան, ինչպիսի պատերազմի հաղթանակի ժամանակ, ինչպիսի բացասվեց չարն ու անարդարը, և մենք ունեցանք իսկական հայրենապատում ասեմ էլի, այդ ծնվեց հայրենապատում, այդ տեղից մենք զգացինք, որ հաղթանական ցազգ ենք, ինչ էլ որ լինի, ինչ էլ որ լինի, մենք հաղթանակած ենք, բայց այս գաղափարը, եթե Փաշինյանը չլիներ վարչապետ, ինքը լիներ սովորական մարդ, ինքը իր մեջ ճղել էր, որ ժողովուրդ արթնացեք, ես ինչ են անում, ես ոնց է, ոնց կարելի է Հայաստանը ձեռքից գնում է, ոնց կարելի է այսպիսին հանդուրժել։ Տիկին Սոսը, իդեպ Ալիևի հողորտանքների ձատ երեք արդեն ադրբեջանական Տելեգրամյան ալիքները անոնսավորեցին Արցախի նախկին նախագահ Արայիկ Հարությունյանի և Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Լևոն Մնացականյանի հարցազրույցը, և նշվեց, որ հարցազրույցները հրապարակվելու են մարտի 28-ին ժամը 9:00 իրենց տեղական ժամանակով։ Ի վերջո այսօր հանրության հետաքրքրում է, թե ինչ բացահայտումներ են անելու Բաքվի բանտում եղած մեր հայ գերիները, ըստ մասնավորապես Արայիկ Հարությունյանը և Լևոն Մնացականյանը, դուք ինչ են կանխատեսում, ինչ են նրանք խոսելու և ինչքանով է այդ խոսքը առադառնալու մեր ներքաղաքական կյանքի վրա և առհասարակ։ Ախր խոսալու բան էլ չունեն, որ խոսան։ Եթե ասում ենք զենք չի եղել, բայց ցույց է տալիս, դատավարությունը փաստերի վրա է հիմնված, եթե ասի մենք զենք չենք ունեցել, պարտվել ենք, բայց դու ինչու այդ զենքը չբաժանեցի ժողովրդին, ինչու չտվեցի, ինչու չպայքարեցիր, ասեցիր
պատերազմ եք ուզում, պատերազմ ես տնլական եք, ինչի մենք հանգստացակ, ինչու մեզ հանգստացրիք, բոլորը վերևնան, հերթով, կարքով, բոլոր մեղսավորներին, բոլոր հանցակիցներին, բոլոր կաշառակերների, այ հերթը վերևից մաղումա, բոլորը կբացվեն ու դատավճռի կա, ոչ միայն իրանք, որ գերության մեջ են, այլ այստեղ էլ, ովքեր այ իրանք ջրաղացին ջուր են լցրել, բոլորը հերթով կարքով կվերանան, կգնան, կա մեջները սովորական մարդիկ կան, հայրենասեր մարդիկ կան, ես բոլորին չեմ ընդհանրացնում, ինձ թող ճիշտ հասկանան, արդարադատությունը կպահանջեն միջազգային ամբողջ համաշխարային սահմանադրության դատարանից կպահանջեն իրան ցանցանքը եւ կազատեն մնացածները կազատվեն, չգիտեմ, 3 հոգի միջև Հավիտյան ծմա բանտարկյալ են լինելու։ Իրանց վատ դավաճան մարդուն, բարձրաստիճան, բարձրաստիճան մարդի դավաճան մարդուն ճշտամին էլ չի սիրում։ Եթե դու քո հայրենիքի համար ինչ որտեղ դավաճանել ես, երբեք ու երբեք դու չես կարող իր համար լավ մարդ լինի։ Միանգամից ատրճանակը կդնի ու կվերացնի։ Թեկուզ մենք մեր մեջ, որ մենք հայրենանվեր չենք, թեկուզ սովորական ժողովուրդը իր մեջ ասում են, դու ինչ ես հասկանում, դու գիտես, որ Սյունիքը տալու են, դու գիտես, որ Սոտքը տալու են, դու գիտես Սևանալը ճիշտ, դու գիտես Տաուշը, ինչքան ջերմուկ, ինչքան թվենք, էլ չկա, մտելա մեջ, ուրեմն էլ ինչ հարգենք մեր պաշտոնավորներին, որ մեզ հայրենիքը պաշտպանում են, իսկական գեներալը, հայրենապաշտ գեներալնը, որ ճակատին գրած է հարենապաշտ ու մենք էլ մեզ ապահով ենք զգում, չունենք, չունենք, բոլորը գնացել են խոր արջի նման քնած են, ամոթ են մարդկանց, որ այսօր պահին ներքին կարգով չեն հավաքում մի տեղ ու իմանան ինչ են անում, ուժերը ստանան, զենքով, զինամթերքով, գումարով, այս պահին այնպիսի պահա, որ պետք է մենք բոլորս արթնանանք, սթափվենք, ոնց էլ սրանց դեմը առնելու, ցույցատալու այսքան զենք ունեմ, դուք չունեք, ինչ ես անում, հողերը տալիս ես։ Իսկ ինչ բացահայտումներ են անելու Տիկինսոսը եւ ինչու հենց այս պահին Ալիևը որոշեց Բաքվի գերության մեջ գտնվող նախկին բարձրաստիճան պաշտոնյաններին նախագահի գլխավորությամբ հարցազրույց իրականացնել, ինչ բացահայտումներ են սպասում։ Այս պահին իրանք շատ մեղավոր են, երկրի ղեկավարը, թեկուզ Արայիկը ժամանակին իր ժողովրդը որ տեսելա, քանի անգամ է ժողովրդը ալիք բարձրացել, որ ուզեցել են Արայիկ Հարությունյանին փոխեն, ինքը համարյա զորով էր դուրս գալիս, լավ ղեկավարը հենց տեսնում է երկու մարդ է հավաքված, անմիջապես դուրս է գալիս, ասում է ժողովուրդ ջան, ինչ ա եղել, ես ձեր հետ եմ, գաղտնիություն շատ եմ պահել, գաղտնիք շատ եմ պահել։ Հնարավոր է, որ այսօր ճնշումների ներքո նրանք այնպիսի հարցազրույց տան, որը որ Ալիևի Ադրբեջանի, այո, այո, այսինքն սպասենք նմանատիպ, այո, իրանց նախորոք ասել են, դուք պետք է ունենաք այսպիսի ելույթ, դուք իմ տիրապետության տա, իրանք մեղավոր են, խոսք չկա, մեղավոր են, բայց Ալիևի բռնապետական ռեժիմի ազդեցության պատճառով ստիպելա, որ պետք է այսպես ելույթ ունենաս իօքուտ Ադրբեջանին, եթե այդ նույն խոսքերը, իմ ասած խոսքերը չկրկնես, հաջորդ օրը գնդակահարություն, ով ա իմանում, քեզ գնդակահարեցինք թե չէ, ով ա իմանում, ով հետքերը կորավ գնաց, այդ սպառնալիքի տակ, իսկ ասելա, եթե իօքուտ մեզ մարանես, ժամկետը կկարճացնեմ եւ քեզ բաց կթողնեմ, կգնաս մի թաքունտեղ կապրես, մի ուրիշ երկրում, ոչ Հայաստանում։ Տիկինսոսը եւ ամփոփելով մեր զրույցը առաջիկայում, այսինքն ռազմական գործողությունների են ականատես լինելու եւ մասնավորապես դուք արդեն նշեցիք, որ Տավուշի 4 գյուղերն են վտանգված երասխի ուղությամբ, իսկ նաեւ նշվում են, որ մայրաքաղաք Երևանն էլ փաստորեն, եթե երասխից մտնեն, շատ հանգիստ կհասնեն նաեւ մայրաքաղաք Երևան։ Ինչ սպասել առաջիկա օրերին։ Առաջիկա օրերի մենք պետք է սպասենք եւ մեր ղեկավարությունից, ոնց որ տես իրանց դատարանում պահանջում են ղեկավարը խոսալու, առաջվա նախագահը Արցախի, այդ նույն ձևով է մենք պետք է կանչենք Փաշինյանին եւ ասենք, ինչ է կատարվում, պետք է այդպես ասեք, ինքը չի հրաժարվելու, ամբողջ, դեռ ես դեռ ընկողմերը չեմ գրում, դեռ Լաչինի հատված, Արցախ,
Թե ինչպիսի սպառազինական վիճակը դեռ մեր շուրջն եմ ասում այս պահին, որ ինչպիսի գերծարաբերված տեխնիկա է կանգնած, այդ տեխնիկան չեն բերել հայերին ցույց տալու ու հայերին տանելու, այդքան փող են առել են, վերցրել են, ու բոլորն է թուրքականա, բոլորը, այսինքն Թուրքիա մեր, թող ինքը գա մեր դեմ կանգնի, ժողովրդի դեմ կանգնի, ասա, ժողովուրդ ջան, օգնենք այս իրավիճակից դուրս գանք, մի շարք անգամ ասել եմ, եթե ուժը չի հերիքում, խնդրում եմ, հայրենասեր կլնես, որ ասես, ես չեմ կարող այս վիճակից դուրս գալու, ձեր աթոռը ձեր համար ապագա չի, աթոռը համարում է դավաճանական քայլ, կրկին անգամ նստելով այդ աթոռին, ասինքն արհամարում եք հայրենիքը, նստում եք, ժամանակ եք կորցնում, ժողովրդի երեսին, առ երես ասա, մեկը ես, որպես իմ երեխեք վաղը գալու են բանակ, հայկական բանակ են մատնելու, արդեն տարիքը հասել է դրա, ես ծնող, իմ աչքի դեմ տեսնում եմ, ինչ ա կատարում, ոնց կարող եմ հանդուրժել, լռել, հերթը հասնում է յուրաքանչյուրիս, էլի չենք արտանդում, հարգելի ժողովուրդ, արտնացեք, արտնացեք հարգելի ժողովուրդ, ամեն մեկի դուրը այսպես խփում է, խփում է, խփում է, բայց այդքանից հետո էլի չհասկանանք, վարչապետն էլ, ազգային ժողովի նախագահն էլ, չգիտեմ բոլոր պատգամավորներն էլ, իրանց հնարը գտնելու են, ինչ-որ մի տեղ արդեն իրան գիտեն որտեղ են լինելու, մենք տուժում ենք հասարակ ժողովրդը ու հայրենիքը պաշտպանում է հասարակ ժողովրդը, ոչ մի պատգամավոր, որ ուսումնասիրում է մտովի, ոչ մեկը հայրենապաշտ գործ չի արել, պիտի ծառայես, պետք է կռվես, պետք է ավտոմատ վերցնես, պետք է վիրավորվես, որ զգաս ինչ բանը հայրենիքի ցավը, հայրենիքի համար մեռնում են, հայրենիքի համար տանջվում են, որ պարկում են, գրկում են, ամեն ինչ անում են, որ պաշտպանեն, այդ անտարբերությունը ձեր այդ ժպիտը գոնե հանեք, որ ժողովուրդը մի քիչ հանգիստ շունչ քաշի, Ալիևին մի ուրախացրեք, այդ բռնակալ Ալիևին, որ չգիտեմ քիչ է մնում, որ ցենց ուղիղ եթե մենակ Ալիևի հետ խոսամ, որ մյուս պատերազմի ժամանակ, որ դուք պարտվել ենք, մենք քո նման ծաղրու ծանակի չեն ենթարկել քեզ, հարգել ենք բոլոր նորմերը, բոլոր ինչ նորմեր կա, բոլորը հարգել ենք ու լռել, ապրել մինչև 30 տարի, բայց դու անդադար ուզում ես Հայաստանն էլ քեզանով անես, Արցախը, որ քոնը չէ, հանդուրժում ենք, պետք է հասկանայիր, բայց Արցախը վերցնելուց հետո ավելի շատ տարածներ ես ուզում։ Շնորհակալ եմ հարգելի տիկինսոսես սթափեցնող և այսօրյական զրույցի համար, հուսամ, որ ձեր խորհուրդը սթափեցնող խոսքը, սթափեցնող խոսքին ականջալուր կլինեն մեր հայրենակիցները, երկրի ղեկին կանգնած այսօրվա ղեկավարները և Հայաստանի և հայ ժողովրդին, ի վերջո կհաջողվի նաև շրջանցել այս արհավիրքը։ Աստված, ժողովրդական խոսքով ասած, լսի Աստված, Աստված մեզ տվել է խելք աշխատելու, ոչ թե ասել ա նստեք, թախտի, սպասեք բախտին, ոչ, ես տվել եմ հնարավորություն, հայի խելք ուրիշ է, աշխատացրեք, շնորհակալ եմ Իլոնա ջան։